Գերեվարված Արեք Սարգսյանը եւ Նարեկ Ամիրջանյանը զանգահարել են ծնողներին։ Նրանք ողջ են գտնվում են հոսպիտալում։ Կարմի խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները Բաքվում այցելել են նրանց։ Իսկ երրորդ ռազմագերի Ալբերտ Միքայելյանը ըստ ադրբեջանական կողմի չի հիշել իր հարազատների հեռախոսահամարները, պայման է ստեղծել, որ նա տեսաուղերձով դիմի հարազատներին։ Կարող եմ հաստատել, որ Կարմի խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները այցելել են այս անձանց եւ հնարավորություն են տվել կապ հաստատել ընտանիքի հետ, ինչպես նաեւ ստուգել են իրենց պահման պայմանները։ Մենք կարող ենք այս պահին միայն հույս հայտնել, որ ընդհանրապես մարդասիրական գործողությունները, որոնց մասին ձեռք էին բերվել նախնական պայմանավորվածություններ կողմերի, այսպես ասած, հայտարարության ներքո, տեղի կունենան ավելի վաղ, քան ուշ։ Իրավապաշտպանները նշեցին, որ հոսպիտալում են, հաստատում եք այս տեղեկությունը։ Կարող ենք միայն ասել, որ որտեղ որ այն անձինք մենք իրենց կարողացել ենք այցելել, ես չեմ կարող հաստատել որևէ այլ բան դրան ավել։ Նախորդ թողարկումներից մեկում տեղեկացրել էինք, որ գերեվարված երկուզին ծառայողի ընտանիքների անունից հրատապ միջոց կիրառելու մասին փաստաբան Սիրանուշ Սահակյանը եւ իրավապաշտպան Արտակ Զեյնալյանը դիմում էին ներկայացրել Մարդու իրավունքների Եվրոպական դատարան։ Կառույցը Ադրբեջանի կառավարությունից տեղեկատվություն պահանջելու մասին որոշում էր կայացրել, վերջնաժամկետ սահմանելով մինչև հոկտեմբերի 22-ը։ Դատարանում հիմնավորել ենք արկանև դատական գործերով, որ հայ գերիները կամ պարզապես խաղաբնակիչները եւ հայտնվում են Ադրբեջանի իշխանությունների հսկողության ներքո, վերջիններս կամ խոշտանգվում փոխադրվում են եւ մասական մարդու իրավունքների խախտումներ են տեղի ունենում, եւ այդ միջադեպերը հաշվի առնելով հիմնավորել ենք, որ արկա է մեծ հավանականություն, որ վերջիններիս կյանքի եւ առողջությանը եւս սպառնալիքներ կան։ Խնդրել ենք, որպեսզի դատարանը պահանջի Ադրբեջանին երաշխավորել կյանքը եւ առողջությունը, ինչպես նաեւ կազմակերպել հանձնումը Հայաստանի իշխանություններին, քանի որ զինադադարի պայմանագրի համաձայնության արտահայտության պարագայում գերիները ենթակա են վերադարձման։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 16-ին Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը բավարարել էր հայ դիմումատուների պահանջը, պարտավորեցնելով Ադրբեջանի կառավարությանն ապահովել Արեք Սարգսյանի և Նարեկ Ամիրջանյանի կյանքի անձեռնմխելությունն ու նրանց առողջության իրավունքը։